Բարի լույս և բարի իրիկուն, ամբողջ մեր հայությանը աշխարհով մեկ։ Առաջնակարգ ոնց միշտ հիշում եմ մեր զոհված զինվորներին, խոնարհվենք իրենց շիրիմների առջև, համբերություն ցանկանանք իրենց ընտանիքներին և առողջություն ցանկանանք մեր վիրավոր զինվորներին։ Ինչպես միշտ պաչիկներ եմ ուղարկում բոլոր պուճուր թոռնիկներին և բոլոր պուճուր բեյբիկներին, նշանակություն չունի ում երեխեքն են, ում թոռնիկներն են, չէ որ ինձանից դժգոհել էին, թե ինչու ես Նիկոլ Փաշինյանի բեյբիկին պաչիկներ ուղարկում, ես պաչիկներ և ուղարկում եմ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Լևոն Պետրոսյանի, տեր չեմ ասում, որովհետև տեր իրան չի սազե, Լևոն Պետրոսյանի թոռնիկներին պաչիկներ նույնպես չգողություն չունիմ։ Ուրեմն ոչ մի կուսակցության չեմ պատկանում, ոչ մի կուսակցության, որպեսզի ազատ եղնեմ, հանգիստ, ազատ, ինչ ուզենամ խոսամ։ Չէ որ կուսակցության նոր կպատկանաս, արդեն վերջացած ես, մտար ճղսած օղակի մեջ։ Ժողովուրդ ջան, ուրեմն, նախ կխնդրեմ, ուրեմն այս խոսակցությունս, չէ որ շատ քիչերն են լսում Facebook-ով, ես կխնդրեմ վերևը գրություն կթողամ, այս վիդեոյի վերևի մասը գրություն կթողամ, կխնդրեմ միացեք, ով որ ինձ լսում է, որպեսզի մյուս անգամ կարանամ արդեն YouTube-ով խոսամ, չէ որ պետք է շատ ձայն հավաքեմ, որ YouTube-ով խոսամ։ Կխնդրեմ, ով որ ինձ կլսե, ուշադիր նայեք, վերևի մասը մի հատ ոնց ասած սխմեք, որպեսզի YouTube էր տա, ձայն հավաքեմ, որ մյուս անգամ YouTube-ով խոսամ։ Բոլորիցդ շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան, ուրեմն այսօր լուրերը նայելով խոսամ մի քանի նախադասություն, այս Պարքև Սրբազանը, դա առաջվա Ղարաբաղի տեր հայրն էր ինչ որ, դե գիտենք, բոլորս գիտենք։ Ուրեմն լուրերը նայելով այստեղ Ամերիկա է եկել, Ամերիկայում հայկական հեռուստաալիքով խոսում է։ Ուրեմն մի նախադասություն ասեմ իրան նախադասությունների միջից։ Ինչ սա ուրեմն Պարքև Սրբազանը, պատկերացրեք։ Ուրեմն ինքը ասում է, որ ինքը կարտացել է Սուրբ Գիրքը։ Հիսուսը ասում է ու ցույց է տալիս։ Հիսուսը ասում է, որ դուք ձեր պաճկոնները ծախեք եւ սուր գնեք, սուր առեք, որպեսզի թշնամուտեմ կռվեք։ Դա Հիսուսն է ասել։ Պարքև Սրբազանն է ասում։ Լավ, մի հատ ես ասեմ, դե այ Պարքև Սրբազան, այդ Հիսուսի խոսքերը քեզի չի վերաբերվի։ Զարմանալի է, էլի։ Այդ Ղարաբաղում դու որ տուն ես կառուցել, որը տարբերվում է մյուս գյուղացիների տներից, ինչի մարկսեմ գյուղացիներ, որովհետև Ղարաբաղը դա գյուղ է, Արցախը դա գյուղ է դա։ Եթե դու այդ տունը կառուցել ես ու տարբերվում է մյուս մեր հայ ընտանիքների տներից դա կառուցած այդ տներից տարբերվում է, բա դու չես ասում, որ ես այս տունս վաճառեմ եւ սուր առնենք։ Այդ տան գումարը տա բանակին, Արցախի բանակին նվիրաբեր է։ Պարոն Սրբազան, մի հատ կխնդրեմ, էլի պատասխանեք, մի հատ ուղարկեք ես իմ խոսքերս իրան։ Ինքը Հիսուս ավետարանը ավելի լավ է կարտացել, քան Ստեփեն։ Ճիշտ է, մենք է գիտենք որոշ, բայց լրիվ չգիտենք։ Հիսուսի խոսքերը գիտենք, չէ։ Դրա համար խնդրում եմ պարոն Սրբազանին, Պարքև Սրբազանին, որ Ամերիկայում եկիվ, հասկանալի, ամեն փող հավաքելուց ներկա է, դրա մասին խոսք չկա։ Այս անգամ է ներկա եղավ, փողերը հավաքեցին։ Այդ իր տունը, որ ինքը կառուցել է, մի հատ նստին հաշվեն, դե քանի ինչ դոլարներ արժե, որ այդ տունը ինքը կառուցել է։ Թող վաճառե ու այդ գումարը փոխանցե Արցախի բանակին։ Եվ երկրորդը, պարոն Սրբազան, դու Արցախից ես, Հայաստանից ես, եկե հասել ես Ամերիկա, քարոզ կկարտած։ Հələ մի օր ես չտեսա, որ մի հատ էստաս Երևան, Արցախից Երևան էստաս, Ստեփանակերտից Երևան, նույն Հայաստանն է, տարբերություն չկա։ Հավաքես այդ բոլոր քու ընկերներից շրջապատին, որ 90-91 տվին, դու այդ քու ընկերներիդ ավելի լավ գիտես, քան թե ես գիտեի։
օրինակ Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Պակոս Սահակյանին, Արկադի Ղուկասյանին, դուք գիտեք ինչ հանքեր ունին, ինչ հարստություններ ունին, մի հատ դրանց հավաքի մի հատ սենյակի մեջ էլի, եկեղեցի մեջ պետք չէ հավաքել, հավաքի մի հատ իրանց գլխին քարոզ կարտա, այդ նույն խոսքը ինչ որ դու եկե Ամերիկա ես ասում, թե դուք ձեր պաճկոնները պետք է վաճառեք, որպեսզի սուր գնեք, դու խոսացել ես Ռոբերտ Քոչարյանի հետ, որ իր պաճկոնները վաճառե, ինքը ոչ միայն պաճկոններ ունի, գիտես ինչ ունի, Հայաստանի ամենահարուստ մարդն է, Սերժ Սարգսյանի հետ, այն Տոտի Գագոն, դո այն փախածներ որ փախել են Մոսկվաները, որ մեկին ասենք, մի հատ հավաք է, դրանց իրար գլուխ հավաք է, չէ որ դրանցից շատերը կոնգերներն են եղել ժամանակուն Արցախում, հա հետել են կռվել, բան չունի մսելու, հայրենիքի համար, բայց մի ժամանակն է եկե, հավաքի է, ժողով էր իրանց հետ, լա Հայաստանում ժողով էր, նոր արի Ամերիկա, նոր գնա Կանադա, նոր գնասենք Եվրոպա, եղբայր, հետո լը պարզենք այդ քո այդ տունդ պա որտեղից առաջացավ, եթե դու այդքան ազնիվ մարդ ես, էլի, մենակ այդ ոնց ասած վրայիդ շորն էլ ուրիշ հարստություն չունիս, սա իմ պուջուր խորհուրդս մեր այդ Պարկև Սրբազանին, որը ճիշտ է հիմա էլ ինքը Արցախում չի ծառայում, բայց նորից մնում է ոնց ասած Սրբազան, ժողովուրդ ջան, նորից կխնդրեմ, ես որ պետք է լսեք, ես հիմա պետք է Facebook տնեմ, Facebook-ում որ լսում եք վերևի մասը գրություն կգրվի, մի հատ այդտեղ ոնց ասած կլիկ արեք, մի հատ մատով խփեք, որպեսզի ես մարտա համար հավաքեմ, որպեսզի կարանամ մյուս անգամ YouTube-ով խոսամ, որ ավելի շատ մարդիկ լսեն։ Շնորհակալ եմ բոլորից։ Ուրեմն ժողովուրդ ջան, ինչս է, այս ռուսների մասին էլի խոսանք։ Բոլորս գիտենք, թե Ուկրաինայի շուրջը ինչ է կատարվում։ Ուրեմն Լավրովը, էլի լուրերով լսում եմ, տեսնում եմ, Լավրովը իբր մեղադրում է Զելենսկին, Ուկրաինայի պրեզիդենտին, կամ ռուսական ալիքները մեղադրում են Զելենսկին, թե գիտեք, Զելենսկին խնդրում է, յալվարենք է Ամերիկային, Եվրոպային, որպեսզի Իրան զենք ու զինամթեր տան ուժեղացնեն Իրան։ Պա ինչ գիտես, պա ճիշտ կենե, պա պետք է յալվարենք, պետք է խնդրե, կը երկրի պրեզիդենտն է։ Մենք էլ ենք խնդրում, մենք 30 տարի խնդրեցինք ձեզնից ռուսներ, Կրեմլին 30 տարի Պուտինին խնդրեցինք։ Մենք էլ խնդրենք, ու այսօր էլ ենք մենք աշխարհում խնդրում ենք, Ամերիկային էլ ենք խնդրում Հայաստանը, աշխարհի հայերը խնդրում են Ամերիկային, Եվրոպային է խնդրում, որպեսզի զենք զինամթեր լցնի Հայաստան, որպեսզի կարողանանք պետություն ունենանք, կայուն պետություն, այո, պետք է խնդրենք, պետք է անձամբ ես կերտամ բոլորին ծնգաչոք կչոկեմ ես բոլոր պրեզիդենտների առջև, եթե իմանամ, որ այդ ձևի հնարավորություն կա, ծնգաչոք կչոկեմ ու կխնդրեմ, որ մեր Հայաստանին տեր եղնի, պա ինչ գիտես, թե հիմի Կրեմլը զորի է եկե, Պուտինը զորի է եկե, իր անձնակազմով, որ բոլորը կաշառակերներ են, բոլորը։ Այդ լավ որ Պուտինը 30 տարի Ադրբեջանը զինեց, մենք հայերս որ կսեինք, թե մի զինե, չափից ավելի, կողքից ռուսը կզիներ, կողքից են մյուս պետությունները կզինեին, Թուրքիա է, Պակիստան է, Ուկրաինա է, Բելարուսիա է, հա, բայց մեր փողոքը տեղ չէր հասնում, ռուսները մեզի մեղադրում էին, ասելով, թե եթե մենք չզինենք, մյուս երկիրները կզինեն, թե ձեզի ռուսներին ձեռնտու էր, տա Պուտինին ձեռնտու էր, զինեց, որպեսզի Հայաստանում գտնվող, այդ Արցախում գտնվող հողերի, ոնց ասած 80%-ը հետ վերցնի, դրա համար զինեց ռուսը։ Բա հիմա էլ ինչ եղավ անցած խոսակցությանը ժամանակ, նորից կրկնեմ, որովհետև լավ խոսք է, որ մեր մեծերից է եկե, մեր մեծերից, պապերից է եկե, ասում են խիարը թարս բուսնավ։ Հիմիկա տեղեր խիար բառը չեն հասկնա, վարունգը թարս է բուսնե։
Այսինքն Պուտին դու 30 տարի զինեցիր Ադրբեջանին, Ադրբեջանը մեր դեմ է լավ, դու գիտեիր որ թե դրա պատճառով կզինեիր, որբեսի Հայաստան Արցախի 80% հողերը վերցնեն, հենց դրա պատճառով։ Բա հիմա էլ քո դեմ վարունգը թարս պուսնավ հիմա էլ Ուկրաինային են զինում, Թուրքիան են ամենամոտիկ հավատարիմը Պուտինի, երբ հանդիպումների ժամանակ սենց կփաթաթվին ճիգյարով։ Թուրքիան է զինում Ուկրաինային, արա Անգլիան է ոտի ել, եթե Անգլիան ոտի ելել է, Ռուսաստանը արդեն վերջացած է։ Ամերիկան է զինում, ՆԱՏՕ-ն է զինում, բա ինչ գիտես։ Սա է ամբողջ պատմությունը։ Հիմա որն է իմ կարծիքս են է, որ հետո մի բան է ասեմ, այս Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը դա իմ կարծիքս էր, չէ որ ինքը ելավ իր աշխատանքից, քանի ինքը իր աշխատանքին էր, նա Պուտինի մեջքին էր մի քիչ, Պուտինն է Անգելա Մերկելին էր մեջքին, չէ որ Պուտինը քիչ շատից Գերմանիայում իր դասերը անցել է, մոտ 5 տարի ապրել է այնտեղ, լավ անգլերեն գիտե, իր դասերը անցել է, թե գերմանական կառավարությունից, թե մեր ինչ ասած KGB-ն, արդեն ինքն է, հա։ Դրա համար Անգելա Մերկելը ոնց ասած, այս հարցերի ժամանակ, երբ որ Ամերիկան ուզում էր սխմել Ռուսին կամ Եվրոպան ուզում էր սխմել Ռուսին, Անգելա Մերկելը միշտ մի քիչ դեմ էր կանգնում։ Բայց հիմա էլ Անգելա Մերկել չկա, թող Պուտինը լավ իմանա, էլ չկա Անգելա Մերկել։ Դրա համար հիմա ամբողջ աշխարհը արդեն ելնում է Պուտինի դեմ, Ռուսի դեմ է ելնում, որովհետև աշխարհում բոլորս գիտենք, ամենաառաջի բռնապետ պետությունը դա Ռուսաստանն է։ Հնուց եկած կոմունիստական կարգերից այն վաղ կոչվում էր Սովետական միություն, հիմա անունը փոխեց, Ռաշիա դրեց անունը, բայց էլի նույն սիստեմն է, նույն ղեկավարներն են, նույն օրենքով են գնում, բռնապետ են, այսինքն մարդ են սպանում, մարդկանց կնեղեն, դա տեսնին կպանդերը կտնեն։ Եվ Ռուսաստանի ձեռքի տակ գտնվող Իրան նման մյուս պետությունները երես առնելով, օրինակ Բելարուսյան, որոշ պետություններ, Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստանը դրանց մեջքին մի քիչ կանգնած է։ Դրա համար այս տալով շատանում է երկրագնդի վրայի, ոնց ասած, ագրեսոր երկիրները։ Հենց այդ է պատճառը, որ արդեն ժամանակն է, որ Ամերիկան եւ Եվրոպան, ՆԱՏՕ-ի զորքը, որ Ռուսի թեմա առնի, արդեն իրանք գիտեն։ Ժորժ ջան, ամերիկացիների բնավորությունը էս մի քիչ սեմ ցեզի։ Ամերիկացիները համբերատար են, շատ համբերատար են։ Իրանք կսիրեն իրանց խորհուրդ, ես ասեմ, բայց ամերիկացին չի սիրե, երբ որ Իրանից խելացի ես, երբ որ Իրանից ուժեղ ես, երբ որ Իրանից շատ բան գիտես, ինքը կվերցնե քո խորհուրդը ամերիկացին, բայց հետո, ոնց ասած, միջից կհանե քեզի։ Այդ ձև է ամերիկացի ազգը։ Դրա համար ժամանակ արդեն եկել է, բաժակը լցվել է Ռուսի հանդեպ, հիմա Ռուսի հարցը պետք է լուծեն։ Կամ պետք է պատերազմ սկսվի, ոնց ասած Դոնբասում, եւ նույնը Կղրիմում պատերազմ պետք է սկսվի, պատերազմով պետք է Ուկրաինան հետ վերցնի, կամ սա իմ կարծիքն է, որ պետք է Պուտինին ասեն կամ հրաժարական պետք է տաս Պուտինին։ Այսինքն ոչ ժամանակին Գորբաչովը մտավ սովետական միության խաղի մեջ, սովետական միությունը փլուզեց, Գորբաչովը ոնց ասած դրսում տասերը ստացավ, եկավ Ռուսաստանը կանդեց, նույնն էլ հիմի պետք է ասեն Պուտինին, ժամանակն է արդեն պետք է թողաս, պրեզիդենտի պաշտոնը պետք է թողաս, սա իմ կարծիքն է, դուք ձեր կարծիքը հայտնեք, ամեն մարդ իր կարծիքն ունի։ Իսկ եթե Պուտինը իր պաշտոնը չթողա, պատերազմը ոնց ասած անխուսափելի է ու շատ է լավ է, ես ուրախ եմ։ Ոնց Պուտինը օգնեց թուրքերին, որպեսզի հայերի հետ պատերազմեն, հիմա էլ աշխարհը օգնում է Ուկրաինային, որ Ռուսի հետ պատերազմեն։ Իսկ Ռուսը բողոքում է, ոչ մի բողոքի։ Ինձ ցանիր, այն կհնձես։ Ես անցած անգամ նորից ասեցի,
որ ես զարմանում եմ, այս մեր գեներալների վրա եմ զարմանում։ Հա, իրանք կան, հոյակապ գեներալներ կան, բայց մեկ այնպես բաներ կխոսան, որ այս հայկական ժամերում, եթերներում, զարմանամ գելի, ես իմ վրես կզարմանամ։ Օրինակ Սամվել Պապայանը, բոլորս գիտենք, հոյակապ գեներալ, հոյակապ ժամանակին հերոս, հիմա էլ է հոյակապ, դրա մասին խոսք չկա, Սամվել Պապայանը հայրենիքի համար մտածում է։ Բայց մի նախադասություն ասեց, որ թե ոնց Պուտինը չի զգուշացրե, որ ինչ է Պուտինը խաբար չէր, որ Ադրբեջանը պետք է հարձակվեր Հայաստանի վրա, կամ պետք է Թուրքիան հարձակվեր, իրանց պետք է օգնեին։ Սամվել Պապայանը ասում է, թե ոնց չզգուշացրեց եւ ոնց Հայաստանին չզինեց 30 տարի, որբեսի մենք կարողանայինք Ադրբեջանի դեմ առնենք։ Հա ոնց չսիրեց, հարկելի Սամվել Պապայան, որովհետև հենց ինքը Պուտինը կազմակերպեց այս պատերազմը։ Եթե հային զիներ ռուսը, հայը ուժեղնար, բայց ռուսը կար բազատներ Արցախում, չէր կարա։ Դրա համար զինեց, որբեսի պատերազմ ունի, որբեսի հետո ռուսը կա մի քանի բազաներ տնե Արցախում։ Հենց դա է պատճառը։ Գեներալ մարդ, ոնց կարելի է այդ ձևի հարց տալ։ Թե հիմա թե գիտե, քիչ փափուկ բարձ կտնե ռուսների գլխի տակը, այդ արդեն ինքը գիտե։ Ժորժ ջան, ուրեմն կան շատ բաներ խոսալու, բայց շատ բան չեմ ուզե խոսա, մի քիչ խոսամ, որպես ես մի քիչ խոսակցությունս լսեք, նորից կխնդրեմ ձեզի, վիդեոյի վերևի մասը միած սեղմեք, որպեսզի YouTube-ին անցնեմ։ Եթե YouTube-ին անցա, արդեն ես հույսով եմ, որ ինձ շատերը կլսեն։ Ուրեմն առիթից օգտվելով, կուզեմ մեր մեհերի տարեդարձը շնորհավորեմ Արցախում։ Մեհեր ջան, շնորհավոր տարեդարձդ, ընտանիքով, երեխեքով առողջ եղնես, հարազատներով լավ եղնես ապեջան, ինչ ցանկություններ ունիս, դա Աստված կատարվի։ Եվ շնորհավորում եմ բոլոր նրանց տարեդարձները, որոնց ծնունդն է ուրբաթ շաբաթ կիրակի, բոլորի տարեդարձները շնորհավոր։ Նորից պաչիկներ բոլոր պեյպիկներին եւ պաչիկներ Նիկոլ Փաշինյանի պեյպիկին, Պուջուր պեյպիկին, արփին։ Ժողովուրդ ջան, ես տեսնելով հանդերձ, որ այսօրվա իշխանությունները ժողովրդի մասին մտածում են, դրա համար ինչ կուզեմ ասեմ, որ միշտ կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը ծնվավ եւ հայտնվեցավ, մեր հայ ժողովրդին ազատություն բերեց։ Ամեն։